Ամեն ինչ սկսվեց 2002 թվականին, երբ մենք Նուբարի հետ հանդիպեցինք Աֆեան Բոստոնում եւ խոսացինք Հայաստանի ապագայի մասին եւ որ մենք պետք է ինչ-որ ձեւով փորձենք հասկանանք ինչ է մեզ սպասում այս հայազգին 21-րդ դարում եւ պարզ երևում էր որ Հայաստանի ապագայի մասին խոսալով մենք պետք է հիշենք եւ պատմություն եւ ինչ է մեզ մեջ մեզ տանում է ցավը դա ցեղասպանություններ որը ցավոք սրտի վերջին 100 տարին մեր համար եղել է ամենա ցավալին, բայց ամենամիացնող պատմական դեպքը, որը մեզ բոլորին կապ չունի Հայաստանից, այլ Պարսկաստանից, Ռուսաստանից կամ Արևելքից կապում էր եւ մեզ միացնում էր։ Մենք որպես ազգ մնացել ենք եւ դա նշանակում է, որ ամենակարևոր նպատակը, որը ոչ ասեմ ոչ ասեմ ազգ չի կայացել, մենք հաղթել ենք ի վերջո։